Երևան-Գյումրի ավտոճանապարհին տեղի ունեցած ողբերգական վթարի վերաբերյալ նշանակված է փորձաքննություն։ Դեպքից անմիջապես հետո իրականացվել են աշխատանքներ, պարզելու ինչը կարող էր պատահարի պատճառ դառնալ կամ հնարավոր էր կանխել վթարը։ Վարորդների վարորդական իրավունքները ըստ վարչապետի եղել են իրավազոր, մեքենաները ապահովագրված և տեղզննում անցած։ Պարզվել է նաև, որ նախկինում վարորդները ճանապարհային երթևեկության լուրջ խախտումներ թույլ չեն տվել։ Դեպքը քննությունը կպարզի, չնայած ունենք որևէ տեղեկություն, քննության հետ կապված որևէ նորություն ունենք, պարոն Քերոմյան։ Փորձաքննության արդյունքով կհասկանանք, կարծյոք խախտում թե ոչ, եթե կարձանագրվի խախտում, ապա փորձագետը նաև կասի, թե ով է մեղավոր։ Վարչապետը անհրաժեշտ համարեց շարունակել ճանապարհային երթևեկության անվտանգության ապահովման միջոցառումները։ Փոխվարչապետի գլխավորությամբ գործում է աշխատանքային խումբ, որը վերլուծում է վթարների պատճառները։ Դուրս են բերվում Սև կետեր կոչվող հատվածները, փոխվում է երթևեկության կարգը։ Դեպքից առաջ ես առիթ եմ ունեցել ներքին գործերի նախարար հետ այդ թեմայով խոսելն եմ, որ առավել ևս հին արտադրության բեռնատարների տեխնիկական վիճակի հետ կապված բարեկային ոստիկանությունը հատկապես պետք է շատ ուշադիր լինի, որովհետև, բայց սա ես նաև առաջին հարցը, որ ինձ մոտ ծագեց այդ էր, թե արդյոք այն հնարավոր դեպքերը, որ նախարար հետ քննարկել եմ, այդ դեպքին է վերաբերվում, որովհետև իմ քննարկած դեպքը վերաբերվում էր նրան, որ հին տարեթվի արտադրության բեռնատարները սովորաբար շատ հաճախ հետնամասում զգուշացնող լույսերը չեն լինում եւ այլն, եւ այդպիսի բախումներ են լինում նույնիսկ այնված տեղում, եւ առաջին հարցը էդ էր, թե որ էլի հերթական անգամ ուշացանք եւ այդ գործողությունները չկարողացանք հասցնել անել, բայց պարզվեց, որ բախումը եղել է ճակատային, ինչը այդ տրամաբանությունից դուրս է։ Ամեն դեպքում քննությունը հույս ունեմ, որ բոլոր հարցերի պատասխանները կտա։ Վարչապետն անդրադարձավ ճանապարհների սպասարկման խնդրին։ Տեսչական մարմիններին տարածքային կառավարման նախարարության ուշադրությունը հրավիրեց ավազի հանքերից շինհրապարակներից դուրս եկող մեքենաների վրա, որոնցից թափվող շինանյութի պատճառով առաջանում են տարբեր, այդ թվում անվտանգության խնդիրներ։ Ճանապարհի կառուցման հաջորդ պահից պետք է պատշաճ սպասարկումը իրականացվի, դա ճանապարհի կյանքը երկարացնելու մասին է եւ հետեւաբար պետական միջոցները խնայելու եւ իհարկե նաեւ պետության վարկանիշի մասին է խոսքը եւ մարդկանց հարմարավետության եւ ճանապարհային երթևեկության անվտանգության մասին է խոսքը։ 67 կիլոմետր հինգ ճանապարհի միջին նորոգման համար հատկացվեց մոտ 2.6 միլիարդ դրամ, 13 կիլոմետրը միջպետական, 47 կիլոմետրը հանրապետական նշանակության է։ Գործող շերտը հեռացնում ենք, մեկ շերտ ասֆալտ ենք տեղադրում։ Այսինքն այս տարի միջին նորոգման 150 կիլոմետր ունենք ընդհանուր։ Մենք նախատեսել ենք 150 կիլոմետր, նախորդ տարի էլ այդքան մոտ մի քիչ ավելի։ Մնացածը նշանակում է, որ հիմնանորոգումներ են կամ միջազգային ծրագրերով իրականացվող։ Նիկոլ Փաշինյանը ներկայացրեց նորոգվող ճանապարհները, որոնց թվում է նաև Ակնալիջ Մեծամորի թանգարան տանող ճանապարհը։ Հիշեցրեց, որ այն նորոգվել է Մեծամորի թանգարան իր այցի ժամանակ դրված հանձնարարականից հետո։ Տարանիկից միջև թանգարան շատ լավ նորոգված է, եւ հիմա մնում է Մայրուղուց միջև նորոգված հատվածը նորոգենք եւ ամբողջությամբ կունենանք իդեալական ճանապարհ, մանավանդ որ Երևան արմավիրն էլ նոր այցելեցի, տեսա, որ արդեն նորոգման աշխատանքները սկսել են։ Գործադիրը միջոցներ հատկացրեց ջրային պարեկային ստորաբաժանման համար։ Ներքին գործերի նախարարի խոսքով ջրային պարեկները ծառայություն կիրականացնեն 4 հանրային լողափում՝ Շողակաթ, Արծվանիստ, Գեղամալողափ և Թերակղզի։ Տարածքում կիրականացվի նաև դրոններով հսկողություն։ Ջրային պարեկային ստորաբաժանման ստեղծման նպատակը Սևանա լճում և լճի ավազանում իրավախախտումների դեմ պայքարի արդյունավետության բարձրացումն է, որն իր բնույթով նոր ձեռագիր կապահովի բոլոր առումներով անվտանգ և ապահով Սևանալիջ ունենալու տեսլականի իրացման հարցում։ Նախարարի խոսքով օրենսդրական բազան ձևավորվել է։ Պարեկների վերապատրաստման դասընթացները կկազմակերպեն սեպտեմբերից, կտևեն 10 շաբաթ։ Վարչապետը անհրաժեշտ համարեց Սևանում ուժեղացնել նոր ծառայությունները, անդրադարձավ վերջերս գրանցված ջրահեղձության դեպքերին։ Այս տարի մասնավորապես հանրային լողափներում 2 ջրահեղձության դեպք ենք ունեցել, և ներքին գործերի նախարարի կողմից նշանակված է նաև ծառայողական քննություն։ Տրամաբանությունն այն է, որ գոնե հարային լողափներում մենք ջրայեղծության դեպքերից պիտի կարողանանք խոսապել, բայց ընդհանուր առմամբ ակնհայտ է, որ մենք ծառայությունները ուժեղացնելու անհրաժեշտություն ունենք։ Ըստ Նիկոլ Փաշինյանի, ջրային պարեկային ծառայությունը պետք է հետևի նաև ջրային տրանսպորտային միջոցների խախտումներին, վերահսկի լճի տարածքում ալկոհոլի օգտագործումը, ձեռք կբերվեն 4 մոտորանավակ 10 մետր երկարությամբ, որոնք 12 ամիս պարեկային ծառայություն կիրականացնեն Սևանա լճում։ Սա նշանակում է, որ
Sevana lăcium, dzăcam vorsă, orenkov, orenkov samanvați zdurs, gorsnacanum, linelui, anhânaș. Եվ բայց մյուս կողմից ուզում եմ նաև հիշեցնել, որ մենք նաև որոշակի ընթացակարգեր ենք սահմանել, թե ինչպես պետք է իրականացվի որսը Սևանա լճից, եւ հիմի այսօրվանից մեր ոստիկանությունը, մարզպետարանը, շրջակա միջավայրի նախարարությունը պետք է ակտիվ շփումներ իրականացնեն ձկնորսությամբ զբաղվող մեր հայրենակիցների հետ, որպեսզի ներկայացնեն, թե ինչ է տեղի ունենալու. Նիկոլ Փաշինյանի խոսքով հրավիրվել են փորձագետներ Սևանա լճի ձկնապաշարները գնահատելու եւ ուսումնասիրելու համար։ Սպասում ենք, որ սեպտեմբերին տվյալները կլինեն։ Այսինքն, երբ որ մենք օբյեկտիվ գնահատական կունենանք ձկնապաշարների Սևանա լճի ժամանակ, նաեւ տարեկան քվոտաները կսահմանենք, Սևանում լրջագույն պրոբլեմներ ունենք եւ իհեճուկս նրա, որ մենք նախանցած տարի հասել ենք շատ բարձր նիշի Սևանա լճի, բայց հետագայում օբյեկտիվ եւ սուբյեկտիվ հանգամանքների բերումով Սևանա լճի մակարդակը այսօր բավականին ցածր է եւ մենք Սևանա պետքա դարձնենք առաջնահերթություն եւ Սևանա լճի մակարդակի բարձրացումը մեզ համար պետք է դառնա առաջնահերթություն։ 4 մարզում՝ Սյունիքում, Վայոց ծորում, Արարատում եւ Արմավիրում հոկտեմբերին կներդրվի բարեկային ծառայություն։ Արդեն ընդունվում են հայտերը։ Ուսումնական գործընթացում կանանց ներգրավվածությունը կլինի 70-ից 80%։ Գործադիրի հավանություն տվեց նաև գույք հետ վերցնելու, ամրացնելու, գույքի ներդրման Republic Plaza բաց բաժնետիրական ընկերություն հիմնելու մասին նախագծին։ Բաժնետիրական ընկերությունը ստեղծելուց իր կանանադրական կապիտալում դնում ենք գույք, խոսքը Ալբաջան 28 հասցեում գտնվող գույքի մասին է, որը 7809 քառակուսին մետր վարչական շենք է եւ զբաղեցած տարածքը 0.26 հեկտար է։ Սա նոր գործիքակազմի կիրառում է, 100% պետական մասնակցությամբ նոր բաժնետրական ընկերություն է հիմնվում եւ ֆոնդային բուրսայի միջոցով փորձում ենք մասնավորեցնել։ Նախարարի խոսքով տեղադիրքի առումով ճարտարապետական, պատմական, մշակութային արժեքներով շենքը բացառիկ է, բայց անմխիթար վիճակում է։ Մասնավորի ներգրավմամբ կիրականացվի շենքի ամբողջական վերականգնում, արժեքը 17 միլիարդ դրամ է։ Քննարկման առարկա շենքը Հանրապետության հրապարակի վրա գտնվող փոստի հայտնի շենքն է, որը կարող է ավելի մեծ դեր ունենալ մեր քաղաքում։ Գաղափարը հետևյալն է, որ մենք վերցնում ենք այդ շենքը, առաջին անգամն է, որ այս մոդելի կիրառում ենք, ստեղծում ենք բաժնետիրական ընկերություն, եւ այդ ոչ թե շենքն ենք մասնավորեցնելու կամ ընդհանրապես չենք էլ մասնավորեցնելու, այլ բաժնետոմսեր ենք թողարկելու, եւ այդ բաժնետոմսերը տեղաբաշխելու ենք Երևանի ֆոնդային բորսայում։ Նպատակներից մեկը նաեւ, որ մենք նաեւ մեր ֆոնդային բորսան ակտիվացնենք եւ փորձենք այդ մշակույթը ներդնել, երբ որ մարդը որևէ բան ձեռք բերելիս ոչ թե գալիս է կառավարությունում, կառավարության հետ է բանակցում, այլ բորսայում դրված է ապրանքը եւ ինքը գնում է բորսայական գործարքով ձերքաբերում այդ ապրանքը եւ հետագայում էլ այդ բաժնետոմսերը վերավաճառելու հնարավորությունն ունենում։ Առաջին հանձնարարականը, որ այս որոշմամբ մենք տալիս ենք պետական գույքի կոմիտեին, որ պետք է ձևավորի տնօրենների խորհուրդ եւ պատվիրի ճիշտ մասնագիտական կարծիք զարգացման ծրագիր ունենալու համար, դա է։ Այսինքն մենք որոշակի ժամանակ ենք տվել, որ այդ ծրագիրը բերվի, հաստատվի, երբ որ այդ ծրագիրը կլինի, մենք կքննարկենք, այն ժամանակ պետությունը պետք է ներդրումներ կատարի այդ ծրագրի մեջ, թե հնարավոր է այդ նախաձեռնությունը նույնպես առաջարկվի մասնավոր հատվածը։ Կազմակերպության ղեկավարումը կիրականացնեն համապատասխան ընթացակարգով ընտրված խորհուրդը եւ մրցութային ընթացակարգով ընտրված գործադիր մարմինը։ Գույքը ունի կոմերցիոն օգտագործման բավականին մեծ հնարավորություններ, այսինքն գույքի կոմերցիալիզացիայի մեծ հնարավորություններ, որը մեզ հնարավորություն կտա արդեն նոր ստեղծվող բազմաշինական ընկերությանը հնարավորություն կտա իր քաղաքաշինական կոմունիկացիոն, իրավական խնդիրները լուծելուց եւ գույքի լավագույն օգտագործման արդյունավետ ճանապարհը որոշելուց հետո որոշակի նաեւ կոմերցիալիզացիա իրականացնել գույքի։ Պետական գույքի ներդրումային գրավչությունը բարձրացնելու համար նոր մոտեցումներ են նախատեսում կիրառել։ Այս ծրագիրը դրանցից մեկն է, որն ամրագրված է 2022-ին ընդունված պետգույքի կառավարման ռազմավարության մեջ։ Մայա Խաչատրյան, Լուրեր։